Երևանում կրկին աղբաման են այրել։ Մարտի 15-ին Սանիթեք ընկերությունը Էրեբունի վարչական շրջանի 6 կետերում տեղադրել էր նոր աղբամաններ։ Սակայն մեկ օր հետո ահազանգ գրանցվեց, որ քաղաքացիների անզգուշության հետևանքով այրվել է 8 աղբաման։ Սանիթեքում զայրացած են, Արակարապետյանի խոսքով բազմաթիվ հորդորները օգուտ չեն տվել։ Իմացել ենք անմիջապես, զանգահարել ենք արտակարգ իրավիճակների նախարարություն, մեր ներկայացուցիչները, մեր աշխատակիցներն են անմիջապես ժամանել, չենք կարողացել որևէ օգուտ տալ, որովհետև միանգամից վառվել է։ Փորձել են պատճառը հասկանալ։ Փորձում ենք հասկանալ, դեռ ոչ։ Բավական հաճախ երեկոյան ժամերին աներևույթ ուժերի աճպարարության հետևանքով մեծ թվով աղբարքղեր են անհետանում քաղաքից։ Չեմ կարող ասել միտումնավոր, թե անզգուշության հետևանքեր։ Հաջորդ օրը 3 աղբամաններից գողացել էին անիվները, չգիտեմ ինչի համար են օգտագործում, բայց ինչպես տեսնում եք, մեր գարաժում ունենք ավելի քան 100 վառված աղբամաններ, որոնք անզգուշության հետևանք են։ Փոքր ծավալի հրդեհների դեպքում աղբարքղերն ունեն 2 ժամ հրակայունություն, սակայն քիչ չեն դեպքերը, երբ անցորդները չմարած ծխախոտը գցում են աղբամանը, պատճառաբանելով, թե մի ծխախոտից ինչ պետք է լինի։ Սակայն սանիթեքն ավելի վատ դեպքեր է արձանագրել։ Ունենք դեպքեր, երբ այրվող մոխիրը լցնում են աղբամանի մեջ, որը շատ շուտ կրակ է դառնում և այրվում է։ Հիշեցնենք, որ սա աղբամանների խոշոր թվով այրման միակ դեպքը չէ Երևանում։ Դրանք ներմուծվում են Գերմանիայից և յուրաքանչյուր այրման դեպքում ընկերությունը մի քանի 100 եվրոյի վնաս է կրում։ Այժմ Սանիթեքի պահեստում ոչնչացման ենթակա ավելի քան 100 աղբաման կա։ Չնայած որ դիմել են իրավապահ մարմիններին, սակայն գիտակցում են, որ առանց տեսախցիկների չեն կարող պարզել հրդեհի առաջացման պատճառները։ Քննություն է ընթանում։ Կխնդրեմ ու կհորդորեմ մեր քաղաքացիներին, որ ավելի խնամքով վերաբերվեն մեր աղբամաներին, քանի որ ամեն ինչ անում ենք, որ մեր Երևան քաղաքը մաքուր պահենք, ու կարծում եմ մենակ չենք կարող, իրենց օգնությունն է մեզ պետք։ Անի Օհանյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։